Երեկվա խաչբառը, ամբողջությամբ լուծված, 10 հարց, մեկը մյուսի հետևից։ Հարց 1, հորիզոնական։ Ո՞վ է դասավորում գրքերը և օգնում մարդկանց տեղեկություն գտնել գրադարանում։ Պատասխանը՝ գրադարանավար։ Հարց 2, ուղղահայաց։ Ո՞ր փափուկ պտուղն ունի թավշյա կեղև և մեծ կորիզ ներսում։ Պատասխանը՝ դեղձ։ Հարց 3, ուղղահայաց։ Ո՞ր սարքն է օգտագործվում լուսանկարներ ստեղծելու համար։ Պատասխանը՝ լուսախցիկ։ Հարց 4, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում վերին մարմնի համար նախատեսված արտաքին հագուստը, որը հաճախ տաքացնում է։ Պատասխանը՝ բաճկոն։ Հարց 5, ուղղահայաց։ Ի՞նչ նյութ են օգտագործում ջրի հետ ձեռքերը և այլ մակերեսները մաքրելու համար։ Պատասխանը՝ օճառ։ Հարց 6, հորիզոնական։ Ո՞ր մեծ ճանապարհային փոխադրամիջոցն է երթուղով տեղափոխում շատ ուղևորների։ Պատասխանը՝ ավտոբուս։ Հարց 7, հորիզոնական։ Ինչպե՞ս է կոչվում այն վայրը, որտեղ մարդիկ մեծ էկրանով ֆիլմեր են դիտում։ Պատասխանը՝ կինոթատրոն։ Հարց 8, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում այն խանութը, որտեղ դեղեր և առողջության հետ կապված ապրանքներ են վաճառվում։ Պատասխանը՝ դեղատուն։ Հարց 9, հորիզոնական։ Ո՞ր աֆրիկյան կենդանին է հայտնի իր սև ու սպիտակ շերտերով։ Պատասխանը՝ զեբր։ Հարց 10, ուղղահայաց։ Ո՞ր սարքն է մարդկանց ուղղահայաց տեղափոխում շենքի հարկերի միջև։ Պատասխանը՝ վերելակ։ Սա երեկվա խաչբառի ամբողջական լուծումն էր։ Լրացրեք այսօրվա խաչբառը կամ հինները, մուտքագրեք կամ լրացրեք ձայնով։ Հղումը մեկնաբանություններում է։